Դավիթ Ֆիդանյանի հետ։ Դավիթ, ընդհանուր ձեր տպավորությունն էլ կխնդրեմ նշեք այս դատական նիստի ժամանակ։ Քիչ առաջ Նարեկ Սամսոնյանի կնոջը հարցրեցի, ձեզ էլ հղեմ, տեսնում ենք, որ անընդհատ Նարեկ Սամսոնյանի եւ Ավետյանի, հա, դատախազի միջև մեղադրող ինչ-որ լեզվակռիվ է տեղի ունենում, դատարանը չափով, կիսով չափ է այսպես միջամտում, սա նորմալ դատական նիստերի ընթացք է։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ընդհանուր դատական նիստի մասով եթե խոսենք, տեղի ունեցող, ինչպես դուք նշեցիք, իրավիճակը բնավ զարմանալի չէ, որովհետև մենք գործ ունենք ոչ թե դատավարության հետ, օրենքի շրջանակներում, այլ դասական քաղաքական հետապնդման համատեքստում քաղաքական դատավարության հետ։ Եվ այդ առումով ձեր նշածը բնավ զարմանալի չէ եւ պետք է փաստել, որ պետք է փաստել հետեւյալը, որ առհասարակ այս ամեն ինչը ինչ որ կատարվում է, դա ըստ էության կատակերգական ժանրի մոտ, նաև որոշակի տրագիկոմեդիայի ժանրի տարրեր պարունակող գործողություն է եւ սպասելիքները առանձնապես բնականաբար չեն կարող լինել, որովհետեւ որոշումները այսօր Հայաստանի Հանրապետությունում կայացնում են ոչ թե պատկան մարմինները օրենքի շրջանակներում, այլ կայացնում է գործող ռեժիմը իր պարագլխի ղեկավարությամբ։ Շնորհակալ եմ։